սրտից ջուր եմ դառնում։ Ողջույն սիրելի բարեկամներ, մենք ուղիղ եթերում ենք, այսօր ուսումնասիրում ենք հայտնության 13-րդ գլուխը։ Ամենաշատ շոշափող գլուխներից է եւ ամենաշատ սիմվոլներ կան, որը եւ ֆիլմերում են տարածված, եւ տարբեր հարնավանություններում, եւ աշխարհում մեկ այդ օրինակ 666, որ մարդիկ շատ են շոշափում, ինչ ասես ասում են, ինչ անուն դնում են, այսօր մենք կհասնենք նաեւ դրան եւ մանրակրկիտ կուսումնասիրենք եւ Գազանին, եւ Վիշապին, եւ երկրորդ Գազանին, եւ նաեւ այդ դրոշմին ու այդ թվին։ Աստված թող մեզ օրհնի մեր եղբայրներին, Իվանին, Կարենին, որ կարողանանք այս ամենը բարձ բացատրենք ձեզ։ Եկեք միանգամից սկսենք։ Եվ տեսա ծովից մի գազան դուրս գալիս, որ 7 գլուխ ուներ եւ 10 եղջյուր, եւ նրա եղջյուրների վրա 10 թագ, եւ նրա գլուխների վրա հայհոյության ամոն։ Եվ այն գազանը, որ տեսա, ինձու նման էր, եւ նրա ոտները արջի ոտների նման, եւ նրա բերանն առյուծի բերանի նման, եւ Վիշապ տվավ նրան իր զորությունը, եւ իր աթոռը եւ մեծ իշխանություն։ Եվ տեսա նրա գլուխներից մեկը մեռնելու չափ խոցված, եւ նրա մահի վերքը ողջացավ, եւ բոլոր երկիրը զարմացավ այն գազանի հետևից։ Կարծում եմ կանգնենք եւ ուսումնասիրենք այս ամենը։ Ներող կլնես Զավեն, որ պետք է մի փոքրիկ ուղու մտցնել, պետք է կարդայիր 12:18 համարից, գրված է եւ ծովի ավազի վրա կանգնեց։ Ով կանգնեց, շատ թարգմանություններ տալիս են ես կանգնեցի ծովի ավազի վրա։ Հովհաննեսը։ Հա, Հովհաննեսը։ Մի քիչ եթե ընդհանուր բանով նայում ենք, կարծես թե նորմալ կլինի, որ ինքը ծովի ավազի վրա կանգնի, բայց մենք տեսնում ենք ամբողջ դեպքերը, որ 4-րդ գլխից սկսված Հովհաննեսը երկնքում է գտնվում տեսիլքով։ Նա երկիր չի գալիս։ Մեծ հավանականությունը դրանում է, որ այստեղ 10-րդ գլխի այն ակնարկն է, որ մենք տեսնում ենք, որ մի հրեշտակ, զորավոր հրեշտակ, որը մենք տեսնում ենք դա Տեր Հիսուսին է նկարագրում, հիշում ենք հրեշտակը դա հրեշտակ չէր, այլ ուղարկված էր, որը կանգնած էր որտեղ ծովի եւ ցամաքի վրա։ Մենք տեսնում ենք այստեղ, որ ավելի շատ Վիշապին նկատի ունի, որ նա կանգնեց ծովի եւ հաջորդ պահին տեսնում ենք 11 համարում գազանը դուրս գալիս ցամաքից էլ երկրից էլ։ Այդ կարծես թե ակնարկ լինի այդ դեպքերին, որ ինչպես Աստված է փորձում իր ազդեցությունը տարածել ամբողջ աշխարհի վրա, այնպես էլ սուտ երրորդությունն է, երրորդության գլխավորն է, ուզում բոլոր իր ազդեցությունը տարածել ամբողջ աշխարհի վրա։ Լավ, տեսա ծովից մի գազաներ դուրս գալի նկարագրում է տարբեր բաներ, որ Դանիելում ենք մենք տեսել նախկինում, ով է այդ գազանը ծովից դուրս եկող։ Դե մենք ասացինք ծովից դուրս եկավ, կանգնեց ավազի վրա։ Ավազը ժայռի հակառակն է, խորհրդանշաբար։ Ինքը քանի որ գազանա, պիտի Դանիելով նայենք, որ ինքը պետություն է, հա, որը ունի 10 թագ, գլուխներ, այս ամեն ինչը մենք մի անգամից գնում ենք Դանիել 2-րդ գլուխ, որպեսզի հասկանանք այդ որ պետությունների մասին է խոսքը, որին օգտագործում է։ Դրանից հետո, դե մենք միջև այդ կարդացել ենք, չէ, Հռոմը, որ հալածում էր, իսկ հիմա Հռոմից հետո եկավ նոր պետություն, հետո ասում է ինձու նման էր, արջի նման, առյուծի նման եւ այլն, ինձը դա անձարյուծն է, մենք այստեղ տեսնում ենք նույն Դանիել 7-րդ գլխի պատմությունը։ Պարզապես Դանիելը շարադրում է 1, 2, 3, 4, քանի որ պիտի կատարվեն, այստեղ հակառակն է, քանի որ արդեն կատարվել են 4, 3, 2, 1։ Հետևաբար մենք գալիս ենք եւ հանդիպում ենք ըստ Դանիել 7-ի, գալիս ենք հանդիպում ենք փոքր եղջյուրին, որը հոգևոր մի պետություն է, որը ունի, հա, բոլոր երկրի։
ահա, որը այստեղ խորհրդանշում է հոգևոր մի երկիր, որը գալիս է պետական Հռոմից հետո։ Հոգևոր Հռոմն է գալիս այստեղ, որը քրիստոնեական է։ Եվ շարունակության մեջ շուտով կտեսնենք այդ ամեն ինչը։ Ուրեմն մի քանի բան Վերքը մենք կարդացինք, ինչ որ խոսվում է եւ նորից վերադառնում։ Ուրեմն մենք այստեղ տեսնում ենք մի հատուկ սիմվոլ, որ գրված է, ուրեմն նա ուներ 10 թագ, 7 գլուխ 10 թագ։ 12 գլխի մեջ վիշապն էլ ուներ 7 գլուխ 10 երջուր, բայց այնտեղ 7 թագ ուներ, այստեղ նա ունի 10 թագ, այնտեղ գլուխները ունեին, այստեղ ունեն երջուրները, դա հենց այնպես չի օգտագործված, դա ցույց է տալիս, որ սա արդեն այն 7 թագավորությունները չեն, Եգիպտոս, Ասորստան եւ Բաբելոն եւ այլն եւ այլն։ Սա արդեն ցույց է տալիս, որ եկել է հասել է 10 երջուրներն են, որ թագավորություն են առել։ Այստեղ նշանակում է, որ խոսքը արդեն այն ժամանակահատվածին է վերաբերվում, որ Դանիելը ցույց է տալիս, որ երջուրների հերթն է հասել թագավորելու։ Եվ մենք տեսնում ենք, որ նա ինչ որ մի հնարավորություն ունի, օրինակ 42 ամիս, այսինքն փոքր երջուրը 7-րդ գլխի մեջ, մենք տեսնում ենք, որ ուներ այդպիսի հնարավորություն 3.5 տարի, որ հալած էր։ Հետո մի հետաքրքիր բան ենք այստեղ տեսնում, որ նա ամեն ինչով փորձելու է նմանակել Տեր Հիսուսին, գրված է նրա այդ երջուրը, այսինքն երջուրներից մեկը, ինչա տեղի ունեցել, եւ տեսա նրա գլուխներից մեկը մեռնելու չափ խոցված, եւ նրա մահվերքը ողջացավ։ Ուրեմն այստեղ օգտագործված է այն բառը, որը մորթվել է նշանակում։ Ուրեմն այն ինչ որ Քրիստոսն էր մորթվում, այն ինչ որ հավատացյալներն էին մորթվում Աստծո անունի համար, այստեղ տեսնում ենք սա էլ է մորթվում, ինչպես զոհ։ Այսինքն Քրիստոսին է ուզում նմանել, բայց գիտեք ինչն է հետաքրքիր, որ նկարագրում է, որ այստեղ այն բառն է օգտագործում հունարենը, որ նման է, ոչ թե հենց ինքը մորթվեց, ինչպես Քրիստոս, այլ նմանությամբ, այսինքն տեսնում ենք կեղծում է, մի հետաքրքիր դիտարկում էլ անեմ, որ ինքը ինչ է ուզում ցույց տալ, այստեղ մի խոսք կա, որ դուք ասացիք, ինչ է եղել, այս գլուխը հեսա կասենք, մի վրազի, ուրեմն գրված է, որ վիշապը տվավ նրան իր զորությունը, իր աթոռը եւ մեծ իշխանությունը։ Նմանեցնում ենք էլի Տեր Հիսուսին, որ ինչպես հայրը նրան տվավ իր իշխանությունը, թագավորությունը, եւ հետաքրքիր մի բան կա, որ 42 ամիս հետո է, այսինքն 3.5 տարի հետո է նրա հետ այդ խոցվածությունը տեղի ունենում։ Ինչպես Հիսուսը 3.5 տարի ծառայեց, հետո խոցվեց, դա էլ է այստեղ այդպես նկարագրում։ Հիմա հարցը առաջանում, ով է այս գազանը, ինչ տեղի ունեցավ։ Մենք պետք է մի բան հիշենք, որ 1700 ասաց, որ փոքր երջուրին է նման, փոքր երջուրը պետք է իմանանք ով է։ Հա, 1798 թվականին, որը նկարագրում է 1960-ը մենք տեսանք, որ ինքը այդքան օրեր կարողացավ ինչ-որ բան անի։ Բայց ինչ-որ բան իրեն արեցին։ Վերջում իրեն էլ արեցին։ Ուրեմն Սուրբ գրքի ներքո մենք տեսնում ենք պատմության մեջ, որ երբ որ աշխարհիկ Հռոմին փոխարինեց հոգևոր Հռոմը եւ Պապա դառավ որպես այդ պետականության առաջնորդ, բնականաբար, նրան անմիջապես հարվածներ եղել է միջին դարերում, շատ է եղել, որ իր վրա եղել է հարվածներ տարբեր պետությունների կողմից, Ֆրանսիայից, Իսպանիայից, բայց հետաքրքիրը գիտեք որն է, որ ոչ մի անգամ, երբ որ նրա հանդեպ հարված է եղել, այդպիսի հարված չի եղել, ինչ որ 1798 թվականին, որտեղ հենց այդ ժամանակ որոշվում է, որ իտալական պետությունը ձևավորվի, այսինքն նրան ընդհանուր հանեցին իր վիճակից,
ակսորեցին Ֆրանսիա Նապոլեոնի շնորհիվ եւ այստեղ մենք տեսնում ենք որ ինքը ուժից ընկավ միջև մեր ներողություն միջև 1929 թվականը երբ որ Մուսալինը նորից նրան իշխանության վերականգնեց Վատիկանը տվեց նրան որպես պետություն իր վայրը նա հիմա ամբողջ աշխարհում ճանաչվում է որպես մի պետության ղեկավար փոքրիկ պետության բայց որի բնակչությունը մի միլիարդից ավել է որտեղ կաթոլիկները սարսափելի են որ ասում են շատ լինելով հանդերձ նա այնպիսի կարգավիճակում է ինչպես Չինաստանը, Հնդկաստանը այդպիսի բնակչություն ունի։ Եվ ես կուզեի մի բահել, մի խոսք ասել 4-րդ համարում տեսեք ասում է ով է այս գազանի նման։ Այստեղ մենք տեսնում ենք այն արտահայտությունը, որ երկրորդ գլխի մեջ մենք տեսանք, 12 գլխի մեջ։ Միքայել։ Այստեղ էլ բառի փոխարեն օգտագործված է խայա բառը եբրայերեն, եթե թարգմանեինք Այսինքն ով է ինչպես գազանը սա այն խոսքի համապատասխան է որ այս փոքր եղջյուրը ինքը Քրիստոսին ամեն ինչով ուզում է նմանվել այսինքն նույնիսկ որպես Քրիստոս որը երկնքում Միքայել էր ինքն էլ ուզում լինի Միքայել եւ ով կարող է նրա հետ պատերազմել մենք հիշում ենք չէ Միքայելը 12 գլխի 7 համարում երկնքում այնպես է պատերազմում որ ոչ մեկը չի կարողանում դեմ կենալ հիմա գազանը իրեն նմանեցնում է Միքայելին ասում է ես էլ երկրի վրա կարող եմ ինձ այդպես պահել լավ խնդրեմ Իվան եթե ավելացնեմ հա ես ուզում եմ մի երկու բան ասել որ Կարենի ասացի վրա ուրեմն Հիսուս Քրիստոսը գալիս է երկիր որից հետո նա արդեն կոչվում է Քրիստոս ուղղության մկրտվում է ջրում, ջրից դուրս է գալիս ու 3.5 տարի ծառայում է։ 3.5 տարի ծառայելուց հետո նա այդ ընթացքում ցույց է տալիս իր հորը ամեն ինչով, բոլոր բնավորությամբ, բոլոր գծերով, ինչպես էլ այստեղ ցույց է տալիս այս գազանը վիշապին իր տեսքով, որտեղ Հիսուս Քրիստոս ասում էր ինձ տեսնողը հորս տեսա։ Դրանից հետո 3.5 տարի ծառայելուց հետո 33.5 տարեկանում նրան սպանում են։ Սպանելուց հետո նա կրկին էլի հարություն առնում, հարությունից հետո գալիս է մեկ ուրիշ էակ, երրորդ էակը պիտի գա, Սուրբ Հոգին, որը պիտի երկրի վրա մի կառույց կազմի, որը պիտի լցվի հոգով, որն է եկեղեցին։ Հիմա այս գլխում մենք պետք է տեսնենք հորը, որդուն, Սուրբ Հոգուն ու եկեղեցուն։ Մի համաշխարհային կառույց, որը լցված է Սուրբ Հոգով, դա տաճարն է։ Հիմա այստեղ մենք պետք է տեսնենք Առաջինը որդին ներկայացնում է հորը հոգին ամեն ինչ անում է որ երկրպագեն որդուն Հիմա շարունակության մեջ այդ երրորդության գաղափարը կեղծ ձևով կտեսնենք այս պատմության մեջ Ես կուզեի հիմնակարն է իստում մի խոսք էլ ավելացնենք տեսեք ինչ է գրված նրա վրա ինչ կար մի վարքյան եւ գազանը երկրորդը որ տեսնում ենք աթոռը տվավ տեսա նրա գլուխներից մեկը որ վիրավորված է 5 համարը եւ նրան տրվեցա մի բերան մեծ բաներ եւ հայհոյող խոսող մենք տեսնում ենք որ սա սովորական բերան չէ դա հայտնի Դանիել 7-րդ գլխի մեջ է գրված թե ինչ է նշանակում մեծ բաներ խոսելը որ նա երազում է 25 համարում որ Աստծո օրենքը փոխի եւ 8-րդ գլխի մեջ 11-12 համարներում ներկայացված է որ նա իրեն փորձում է դնել երկնային տաճարում այսինքն այդ ֆունկցիան վերցնել եւ ընդհանուր տեսնում ենք հայհոյող խոսքը սուր գրքում այն բառն է օգտագործված որ շատ անգամ Հիսուսին էին մեղադրում ասում էին դու քեզ Աստված ես դրել քեզ Աստված ես կարծում տեսնում ենք որ սա ինքը իրեն Աստված է համարում հենց այնպես չի այդ ամեն ինչը գրված այստեղ նկարագրած է որ սա մի անգամ դուք ցույց տվեցիք որ իրեն փոխանորդ է համարում հա իրեն փոխանորդ է համարում ինքը ամեն ինչով փորձում է Քրիստոսին փոխարինել բայց ինքը իրականը չէ միևնույնն է բայց ամեն ինչը նմանակում է լավ ես ուզում եի մի բան ասեի հասկացանք միջև Իվան կասես հասկացանք մի հատ sense փոքր ամփոփում որ ծովից դուրս եկող գազանը դա համակարգն է կաթոլիկական հա որը տեսնում են Դանիելի մեջ եւ այլն
եւ նրանք տեսան պատմության մեջ Պապին 90 թվականին աքսորում են, մահանում է, հետո նորից վերականգնում են։ Այս ամենը մենք այստեղ սիրուն տեսանք։ Շնորհակալություն բացատրության համար։ Շարունակենք։ Հայհոյության հետ կապված ես ուզում եի ասել Աստվածաշնչում Հիսուս Քրիստոսին, քանի որ ասեցինք, երկու հայհոյություն։ Առաջինը, երբ որ մեկը դնում է իրան Աստծո տեղ, եւ երկրորդը մեղքերաներում։ Այս համակարգը տեսնում եք, թե ինչպես են նրանք մեղքերներում։ Դա երևում է կաթոլիկ եկեղեցու մոտ, որ նրանք ասում են, որ ըստ նրանց ուսմունքի, Աստված փրկության ծրագրով չի զբաղվում եւ մեղքեր չի ներում։ Այդ ամենը տվել է եկեղեցուն, քանի որ Պետրոսին ասում է, որ պիտի փակես ու բացես, հետեւաբար նրանք ասում են միայն մեր միջոցով է հնարավոր։ Ու ով որ չի գնում այդ դռների միջոցով, Բաբելոն նշում է Բաբել դուռը, ով որ չի գնում ու ինքը ուզում է ազատ շփվի Աստծո հետ, նրանց կոչեցին հերետիկոս, այսինքն ազատ շփվողներ Աստծո հետ, որը հնարավոր չէ, քանի որ նրանք են դուռը։ Հետևաբար բողոքականության գաղափարն է, որ մարդիկ ասում են պետք չի քահանայություն, այստեղ ասում է չէ խորանի դեմ։ Այսօր մենք ասում ենք պետք չի ոչ քահանաներ, ոչ տաճար։ Երկնքում կա հոգևոր տաճար, հոգևոր քահանա։ Այսօր ես կարող եմ իմ սենյակից աղոթել նրան եւ ստանալ պատասխանը։ Եվ պետք չի ինչ որ քահանաներ, որոնք իմ փոխարեն պիտի բարեխոսություն անեն Աստծո առաջ։ Որովհետեւ մենք տեսնում ենք 6, 7, 5 համարները բոլորը Դանիելից վերցրած են եւ դա բարձրորոշ փոքր եղջյուրի գործունեությունն է, դա կաթոլիկ եկեղեցու գործունեությունն է, ինչ է արել 1042 ամսվա ընթացքում, այստեղ 42 ամիսն էլ ենք տեսնում, այսօր մենք սրանք սա նայել ենք, կարծում եմ մի քիչ կարող ենք առաջ անցնել 8 համարից կարդամ եւ կերկրպագեն նրան երկրի վրա բոլոր բնակողները, որոնց անունները գրված չեն գառի կյանքի գրքի մեջ, որ աշխարհի սկզբից հետո մորթված է։ Եթե մեկն ականջունի թող լսի, եթե մեկը գերության քաշի, գերության պիտի քաշվի, եթե մեկը սրով սպանի, պիտի սրով սպանվի։ Այստեղ է սուրբերի համբերությունը հավատքը։ Ինչ է խորհուրդ տալիս Աստվածաշունչը։ Մենք այստեղ տեսնում ենք, որ ինչպես Տեր Հիսուսին էին մարդիկ երկրպագում, այստեղ այս կեղծ Քրիստոսը պարտադրում է, որ իրեն երկրպագեն։ Ուրեմն կուզեի մի կարևոր բան հիշենք, որ քանի անգամներ ես ներկայացրեցի, ուրեմն հայտնության գիրքը, քանի որ կառուցված է Դանիել գրքի վրա, Դանիել 2-րդ եւ 7-րդ գլուխների հենց հիմքի վրա է, մենք պետք է հիշենք մի կարևոր բան, որ այնտեղ 4-րդ թագավորությունը, եթե վերցնենք Դանիել 2-րդ գլուխը, նկարագրում է երկաթ, որը խառնված է կավի հետ։ Կավը հիշում ենք նման է ոչ թե երկաթին, որպես մետաղ, որտեղ այնտեղ ոսկի, արծաթ, պղինձ եւ երկաթ էր, այլ այն նյութին է նման, որը գրված է եւ երկնքից առած ձեռքի քարը փոկվեց ու գծվավ։ Այսինքն կավը մոտիկ է սարին, որովհետեւ նա որպես հող է, չէ, կավը հողին է ավելի մոտիկ։ Եվ ինչն է հետաքրքիր, երբ որ մենք տեսնում ենք երկաթը կավի հետ, մի բան ենք հասկանում, որ սա խորհրդանշում է, որ ինքը պետականություն ունի երկրային եւ նույն ժամանակ երկնային պետականության ինչ որ մասնիկ ունի, այսինքն երկրային եւ երկնային։ Նույնը բանը տեսնում ենք 7-րդ գլխի մեջ, այնտեղ 4-րդ գազանը իրենից եղջյուրներ է դուրս գալիս 10 հատ, այդ եղջյուրներից մեկը, որը գազանից է ինքը, մեկը հենց ինքը եղջյուրը արդեն գազանն է, փորձենք այդպես հասկանալ։ Եղջյուրը ինքը դա պետություն է, նկարագրում է Դանիելը եւ նույն ժամանակ նա ունի մարդու բերան, որը մենք տեսնում ենք երկնային մարդու որդու նմանակն է։ Այսինքն, երբ որ Աստվածաշնչում խոսվում է մարդու եւ մարդ, այսինքն հոգևոր, կամ կավ, այսինքն հոգևոր, երբ որ խոսվում է գազան եւ երկաթ, այսինքն աշխարհիկ պետություն, երկուսը միասին խառնված, մենք պետք է հասկանանք մի բան, որ սա Աստծո կամքով ստեղծված իշխանություն չէ, որովհետեւ նա կեղծում է այն, ինչը որ Աստծունն է, նա իր վրա վերցնում է պետականություն թագավոր եւ քահանայություն հոգևոր եւ մենք մի քիչ հետո տեսնալու ենք գազանի եւ մարդի թիվ արտահայտությունը, հիշեք, գազան պետություն, մարդը
Քրիստոսին հոգևոր։ Եվ մենք պետք է հասկանանք, սա դրդում է իրեն երկրպագել, պարտադրում է։ Իսկ Աստված ինքը չէր պարտադրում, ինքը այն վիճակն էր ստեղծում, որ մարդը հասկանում էր, որ պետք է երկրպագի Աստծուն, որտեղ նա իր հայրն է։ Իսկ սա կեղծ է, նա հայրը չի։ Ինչև առաջ անցնելը ես մի հարց ասեմ, Թագուհի Երանոսյանն ասում է, իսկ կարելի է իմանալ արդյոք ինչպես է մեկնում այս համարները կաթոլիկ եկեղեցին, երբ որ կարդում եմ։ Ես ներկայացնեմ մի միտք, ինձ դասախոսել է Ջոն Պաուլինը, շատ հետաքրքիր անձնավորություն, հայտնության մասնագետներից մեկն է համարվում, այսօր ճանաչված մասնագետ է ամբողջ աշխարհում, եւ ինչն է հետաքրքիր, Ջոն Պաուլինը նկարագրում է, որ մի անգամ ինչ որ կոնֆերանս է լինում, հանդիպում է լինում եւ ինքը հաց ուտելու ժամանակ իրեն է մոտենում շատ ճանաչված մի կաթոլիկ կին, աստվածաբան, որի գրքերը շատ տարածված է, շատ հզոր անձնավորություն է ինքը, եւ հարց է տալիս, թե ինչպես ես նայում կնոջ պատկերը Սուրբ գրքում, դուք ոնց եք նայում, ասում է, դե դուք գիտեք, ասում է, երբ որ հարցը տվեց, ասում է, կոկորտից կարծես թե մնաց այդ կերակուրը, մի պաշի փոթվեց, ես ինչ ասում, ինչ ուզում, ախր գիտի, որ ես ինչ ձև եմ մտածում, մեկ էլ ասեց, դուք ինչպես եք նայում Բաբելոնին, որ դա Հռոմն է, ես կարճ ասեմ, էլի, Պաուլինն ասում է, դե դուք գիտեք, որ մենք այդպես ենք նայում, որովհետև փաստերն են ձեզ ցույց տալիս, միջին դարեր եւ այլն, չէ որ դուք եք ձեր վրա պապն է իր վրա վերցրել Պանտիֆիկուս Մաքսիմուս Տիտրոսը, այսինքն մեծն քահանայապետ, որը կապում է երկինքն ու երկիրը, եւ շատ այդ ձև մանրուքներ ասում է, որ մի քանի բան ասեցի, այդ կինը աստվածաբանը կաթոլիկ ասում է, ճիշտն ասած ես էլ եմ դրա հետ համամիտ։ Այնպես համամիտ են։ Բնականաբար, չեն կարող թաքցնել դա։ Այն ասելու բան չունեն, ինչ անեն։ Պիտի շարունակեն իրենց գործը, քանի որ իրենց հետևում մի ուժ է կանգնած։ 11 համարից շարունակում եմ։ Տեսնենք մյուս գազանով է։ Եվ տեսա մի ուրիշ գազան դուրս գալիս երկրից եւ երկու եղջյուր ուներ գառի նման, բայց խոսում էր վիշապի նման։ Եվ այն առաջի գազանի բոլոր իշխանությունը բանեցնում էր նրա առաջին։ Եվ այնպես էր անում, միացնեմ կներեք որ տեսնենք, այնպես էր անում, որ երկիրը եւ նրա վրա բնակողները երկրպագեն այն առաջի գազանին, որի մահի վերքը ողջացել էր։ Եվ մեծ նշաններ անում, որ երկնքից կերակել էր վայր բերել տալիս երկրի վրա մարդկանց առաջին եւ մոլորեցնում էր երկրի վրա բնակողներին այն նշաններով, որ տրված էին նրա ձեռքը, որ գործե գազանի առաջին ասելով երկրի բնակողներին, որ պատկեր շինեն այն գազանին, որ սուրի վերքն ուներ եւ ապրեց, եւ տրվեցավ նրան, որ հոգի տա գազանի պատկերին, որ պատկերը խոսի էլ եւ անի էլ, որ նրանք որ երկրպագեն գազանի պատկերին, սպանվեն։ Այստեղ կանգնենք երևի։ Երկրորդը տեսնում ենք ցամաքից դուրս եկող գազան, մենք որ ասում են գառան դեմքով, հիմա ինքն էլ գառան դեմքով էր, հա, իրեն ներկայացնում, բայց ոնց որ հոգին վիշապի է։ Ով է սա, հասկանում ենք, որ սա ուրիշ է, կաթոլիկի հետ կապ չունի ոնց որ։ Ընտրեմ բացատրեք։ Երբ որ մենք խոսում ենք Դանիել գրքի գազաններից, պետություններից, մենք տեսնում ենք, որ ծովում է կատարվում դա, այսինքն ազգերի մեջ այն ժամանակվա նաև միջերկրական ծովի 4 կողմներ, հա, Բաբելոն, Պարսկաստան եւ այլն։ Այս մեկը տեսնում ենք, որ ցամաքից է դուրս գալիս։ Հայ սուտ մարգարեն, հիշում եք, կախարդը Սավուղի ժամանակ, երբ որ տեսավ, որ թե, քանի որ սա Սուրբ Հոգու պատմությունն է այստեղ, դրա համար Սուրբ Հոգին իջավ երկնքից եւ կրակի լեզուներ բերեց։ Այս մեկը դուրս է գալիս երկրից, հողի տակից, կարծես թե սուտ դիվական ուսմունքը լինի։ Եվ ներկայացնում է գառ, մի պետություն, որը միջևէ չեն իմացել, նոր աշխարհ էր կոչվում այն ժամանակ, որը առաջացավ այս բառերից հետո, նա որ սրով սպանի, սրով պիտի էլ ընկնի, չէ՞։ Հռոմը կաթոլիկությունը կեղեքում էր 1260 տարի, դրանից հետո ինչ որ ինքը արեց իր գլուխը եկավ, գերության գնաց պապը եւ այլն։ 10 տարի հետո դարձավ մի նոր պետություն, նոր ցամաքում նոր պետություն, որը եղավ նեղված բողոքականների կողմից ստեղծված Ամերիկան, որի մասին
երբեք այդպիսի բան չի եղել, որ պետություն ստեղծվեր քրիստոնեական հիմքերի վրա, որը ամբողջությամբ արտաքինից ներկայացներ Հիսուս Քրիստոսին։ Բայց կար մի խնդիր, այդտեղ նաև առաջանում էր ուժեղ պետություն, որը պիտի ղեկավարեր ամբողջ աշխարհը, բայց այդ ասում դուրս է գալիս։ Այս տեքստում, որ մենք կարդացինք, մենք տեսնում ենք որոշ խոսքեր գրված անցյալով, որոշ խոսքեր ներկայով եւ որոշ խոսքեր ապագայով։ Հետեւաբար այս կառույցը, այս պետությունը, որ դուրս եկավ 10 տարի հետո, փլուզումից հետո կաթոլիկի, 1 տարի հետո։ Մենք տեսնում ենք, որ նա ծիլի նման դուրս է գալիս։ Ու Ամերիկան, այն ժամանակվա ամենաբարի Ամերիկան, ինքը տարբեր փուլերի մեջով է անցնում։ Այդ ծիլը այսօր դառնում է ավելի մեծ ծառ կամ չգիտեմ ինչ, որը խաղաղություն էր քարոզում ամբողջ աշխարհում, իսկ հիմա բոլոր պատերազմների մեջ ինքն է։ Ու զարմանալին է, որ այստեղ ասում է առաջին եւ երկրորդ գազաները այդ կապ ունեն։ Մեկը քրիստոսանման վիշապ, այն մեկը Այս մեկը լրիվ տնտեսական կողմն է ներկայացնում, արք ու վաճառք եւ այլն։ Այսօր տնտեսական կողմը ներկայացնում է, վալյուտան ներկայացնում է Ամերիկան, ամեն ինչ ղեկավարում է Ամերիկան։ Ու երբ որ մենք տեսնում ենք ինչպես վերացավ խորհրդային միությունը, մենք տեսնում ենք, որ Գորբաչովը եւ մնացածները ասում են, որ Պապը եւ Ամերիկան իրար հետ են քանդել։ Ու ինչ գործ ունի Ամերիկան ամբողջ աշխարհում, Ամերիկայի խաղաղության զորքերը ամբողջ աշխարհում պատերազմներ են անում։ Չգիտեմ, Վիետնամ, Իրաք, այստեղ այնտեղ, ամենտեղ այս խաղաղ գարի նման երկու եղջյուրով մարդու իրավունքներ ներկայացնող պետությունը ամբողջ աշխարհով վիշապ է ներկայանում, որ նա է ղեկավարում։ Ռուսաստանը մտածում էր, որ ինքը արջ է, բայց իրականում ընդհանրապես նրա վալյուտային, նրա արք ու վաճառքի վրա Ամերիկան միա ձեռքը դրեց, տեսանք ինչ էր եղավ։ Դրա համար այստեղ տեսնում ենք մի նոր երկիր, որը առաջացավ երկրից, այսինքն միտեղ որտեղ շատ ժողովուրդներ չկան, նոր երկիր, որը առաջացավ ընդդեմ կաթոլիկի։ Այսինքն իր ամբողջ օրենքները, որ ստեղծվեց Ամերիկան, ստեղծվեց ընդդեմ կաթոլիկի կեղեքումների։ Իսկ դրանից հետո հիմա տեսնում ենք, որ այսօր Ամերիկայի օրենքներ հորինողների մեծ մասը դատարանի եւ այլն 60-70% կաթոլիկներ են։ Մենք տեսնում ենք, որ ամբողջությամբ կաթոլիկիզմը ու Ամերիկան միացած իրար հետ են աշխատում։ Իսկ ինչպես ենք տեսնում, Կարեն, օրինակ Գազանը մյուս Գազանին ստիպում է, որ երկրպագեն եւ այլն, այդ բանը ոնց ենք տեսնում։ Ավելի շատ Գազանը, տեսեք, կուզեի մի հետաքրքիր պատմական տվյալ ասեմ, վերցնենք 1999 թվականին, այդպիսի հետաքրքիր պայմանագիր կապեցին կաթոլիկներն ու լյութերականությունը, մենք գիտենք, որ լյութերականները այն ճյուղն էին, որոնք իրենց վարդապետության մեջ ունեին հատուկ կետ, որ Լյութերը ներկայացնում էր, որ Գազանը, ինչպես մենք ենք հիմա այդպես ասում, Գազանը դա պապականությունն է։ 99 թվականին պայմանագիր կապեցին, փոխհամաձայնության եկան եւ լյութերականները հրաժարվեցին այդ կետից, որ Գազանը պապականությունն է։ Կար ժամանակ անց, հենց ավելի շուտ հենց այդ նույն ժամանակահատվածում մենք տեսնում ենք, որ իրենք ստեղ տեսեք ոնց է պատմական ակնարկները մի կողմ դրած Աստվածաշունչը ասում է, որ եւ այն առաջի Գազանի բոլոր իշխանությունը բանեցնում էր նրա առաջին, ինքը առաջի Գազանի բոլոր զորությունները։ Ես կուզեի հիշենք մի կարևոր բան, Գազանը դա Գազանն է, դա իշխանությունն է պետական, բայց նա ունի եւ մարդկայինը, այսինքն երկնայինը։ Այստեղ կամ նույնիսկ Գառինը, հասկանում եք, չէ՞, Գառինը, որը Քրիստոսինն է։ Այսինքն դրանք իրար երբ որ խառնվում են, մի համակարգ է ձևավորվում, նայեք, որը երկու մասից է միշտ բաղկացած՝ պետական, այսինքն թագավորական եւ քահանայական։ Եվ նույնը բանը ունենում է այստեղ երկրորդ Գազանը, բայց
Ինչն է հետաքրքիր, որ երկրորդ գազանը ինքը ինչպես Սուրբ Հոգին պետք է ներկայացնի առաջի գազանին նրա ամբողջ իշխանությունը, ինչպես Սուրբ Հոգին Քրիստոսին է ներկայացնում իր ամբողջ իշխանությունը։ Մենք միգուցե տարօրինակ համարենք, բայց կուզեի հիշենք, որ Ամերիկան ինքը իրենով չէ, որ հենց այդ պետությունը մենք չպետք է նայենք որպես չարիքի կենտրոն։ Այնտեղ գոյություն ունի հոգևոր մասնիկը, որը գառան եղջյուրներն են։ Այսինքն միացություն կա գազան եւ գառ, այսինքն այդ միացությունը մենք պետք է տեսնենք։ Այդ միացությունը մենք հետագայում տեսնում ենք ինչու՞մ, որ այնտեղ կան քրիստոնեություն։ Մենք 1800-ականների սկզբին, երբ որ Ամերիկան ուզում էր իր սահմանադրական կետը դնել, ինքը պարտադրում էր, որ լինի բողոքական եկեղեցին լիիրավ ամեն ինչի պատասխանատուն ամբողջ Միացյալ Նահանգներում։ Բապտիստ առաջնորդներից մեկը դեմ է լինում, ասում է պետք է դա փոխվի, որովհետև խղճի ազատությունը պետք է այնտեղ լինի։ Այսինքն առաջի ոնց ենք ուղումը, պապրավկա ռուսերեն ձև են ասում, օրենքի մեջ առաջի ուղումը, որ տեղի ունեցավ, դա էր, որ պետությունը Ամերիկայի Միացյալ Նահանգները պետք է ունենա խոսքի ազատություն, այսինքն պետությունը անջատ լինի, ինչ ենք ասում, կրոնից, բայց եկավ կարճ ժամանակներ, մանավանդ 2001 թվականից հետո, սկսեցին շատ քարոզիչներ քարոզել, որ գիտեք, չէ, մենք պետք է ասենք, որ մեր մեղքերի պատճառով է, որ այս չարիքները եկել է, մենք պետք է առաջի այդ ուղումը վերացնենք, եւ ինչն է հետաքրքիր, այսօր մենք տեսնում ենք, որ Միացյալ Նահանգներն է ամեն ինչով աջակցում, որպեսզի ամբողջ աշխարհը նորից քրիստոնյա դառնա։ Ես չեմ ասում, որ դա լավ բան է, որ քրիստոնեությունը տարածվի, ճիշտ հասկացեք, բայց երբ որ պարտադրական քրիստոնեություն է տարածվում, դա բարի չէ։ Քրիստոսը պարտադրական հավատք չէր քարոզում։ Եվ մենք տեսնում ենք, որ Ամերիկայում դա ինքը պետությունը չէ, որ հոգևոր մասով զբաղվում է, այլ այնտեղի բողոքականություն համարվող կառույցն է։ Ես վերջացնեմ մի միտք էլ ասելով, մենք անցած տարիներում 18 թվական 20, երբ որ 19 թվական Թրամփը օրենք որոշեց, որ Երուսաղեմը պետք է լինի Իսրայելի մայրաքաղաքը, ով էր դրան դրդում, որպեսզի Երուսաղեմը լինի Իսրայելի մայրաքաղաքը։ Եթե մենք պատմությունը ուսումնասիրում ենք, 2 տարվա պատմությունը, շատ չէ, մենք տեսնում ենք, որ բողոքականներն են, որոնք շատ ամբողջ իրանց ուժը ներդրել են, որպեսզի Երուսաղեմը դառնա մայրաքաղաք։ Ինչու ըստ իրենց, որպեսզի կատարվի այն մարգարեությունը, որ կարծես թե Երուսաղեմում պետք է նորից սարքվի նոր տաճար։ Իզարմանաս նրա, որ Սուրբ Գիրքը այդպես բան չի ասում, բայց քանի որ իրենք սխալ են հասկանում, իրենք այդպես են մեկնաբանում։ Եվ թույլ տվեք մի մոտեցում էլ ներկայացնեմ, աշխարհում մինչև 1590-ական թվականներ, 1590-ական թվականներ, 80-ական թվականները կար հստակ որոշված աստվածաբանություն բողոքականների մոտ, որ նրանք մեկնությունները տալիս էին պատմամշակութային առանցքի հիմքի վրա, այսինքն հայտնություն, Դանիել, իրենք մեկնում էին պատմամշակութային մեկնության մեթոդով, բայց Ճիզվիտական շարժումը, որը միաբանություն ներողություն շարժում եմ ասում, շատ կարճ ժամանակում առաջ քաշեց 2 նոր մոտեցում, որը կոչվում է ապագայի մոտեցում, ֆուտուրիզմ է կոչվում, եւ մեկը կոչվում է պրետերիզմ, որը անցյալ։ Այսինքն նրանք ամեն ինչ արեցին, նոր գաղափարը բերեցին, որպեսզի բողոքականները ել չփորձեն տեսնել փոքր եղջյուրը, որ դա պապն է։ Իզարմանաս ամեն ինչի 1800-ականներից բոլոր բողոքականները կամաց ձուլվեցին դրան, իսկ 1900-ում լրիվ ծռվեցին դեպի այս կողմը եւ մարդիկ սկսեցին Դանիել հայտնություն մեկնաբանել, գիտեք ինչ մեթոդով, ոչ թե բողոքական պատմամշակութային առանցքի հիմքի վրա, այլ ճիզվիտական մեթոդով, ֆուտուրիզմով եւ պրետերիզմով։ Կներեք, ես դա պետք է ասեի, որպեսզի ճիշտ հասկանանք իրար։ Լավ։ Արժե
Ստացվեց, որ շատ բաներ դեռ արժևում է, հա։ Այո։ Բարձորոշ դեռ տեսնում, որ անում է շատ բաներ, իհարկե Ամերիկայի Միացյալ Նահանգները, նրա մեջի բողոքականությունը եւ այլն, բայց դեռ այն ամբողջ թափը, որ ստիպի եւ այլն, մենք տեսնում ենք դեռ շարունակության մեջ է գտնվում։ Պիտի աճի։ Ուրեմն, եթե խոսում ենք, հա, կարդացել ենք, թե չենք կարդալ, հա։ Եթե շարունակությունը անցնենք, եւս մեկ հարց է, որը կապված է մինչեւ այդ երկնքից կրակի իջեցնում։ Մի բան եմ ասեց մի փոքր, որ Սուրբ Հոգու նմանակն է սա, ինչպես Սուրբ Հոգին է կրակի իջեցնում։ Պենտեկոստներով ենք խոսում։ Պենտեկոստներով ենք։ Կրակի իջեցնելու հետ կապված պատմական ինչ-որ բան եղել է, թե ոչ, բացի Սուրբ Հոգու հետ խորհրդանիշը։ Նաև դա ցույց է տալիս, որ Աստծո ձեռքն է այդտեղ։ Եղիայի ժամանակերին չէր, Մովսեսի ժամանակ կրակը խառնված կարկուտի հետ, որ ցույց է տալիս դա Աստված է անում։ Այստեղ ցույց է տալիս, որ նրանք նմանակում են Աստվածային։ Իրադարձություն չէ, ուղղակի խորհրդանիշ է։ Այո։ Բայց ես կուզեի մի բանի վրա ուշադրություն դարձնել, որը ես չգիտեմ ինչպես կընդունվի ում կողմից։ Ուրեմն մի խնդիր է եղել, որը սկզբից սկսվեց կաթոլիկներից, որը մտավ բողոքականության մեջ 1901-5 թվականներից, երբ որ Ամերիկայում եղավ այս խնդիրը, որ նրանք ասեցին մեր վրա կրակ է իջել, եւ մենք հիմա սկսել ենք խոսել օտար լեզուներով, բայց ոչ այնպիսին, ինչպիսին Աստվածաշնչում է գրված, ոչ այնպիսի լեզվով, որը կարելի է հասկանալ եւ քարոզել, որովհետեւ Պենտեկոստեի օրից սկսվեց այն կառույցը, որտեղ Տիրոջ հոգին է բնակվում եւ այդ կառույցը ունի Աստծո պատկերը, դա եկեղեցին է։ Այն նույն դեպքերը եղավ այն ժամանակի, որ կրակը իջավ, երբ որ մենք այդպես նայում ենք, տեսնում ենք, որ այսօր համարյա 1 միլիարդ մարդ տարբեր ուսմունքներից, նամանավանդ բողոքական եւ կաթոլիկ, որոնք ունեն մի շարժում կապված օտար լեզուների հետ։ Ոչ այն պարգևը, որ Աստվածաշնչում է գրված, այլ պարզապես եւ երկրորդ խնդիրը, որը ելի կապում են հանդերձյալ աշխարհի հետ, Ամերիկայում հիմք դրվեց դիվականությանը ու կախարդությանը։ Այսինքն այսօր շատ քրիստոնեական ուղղություններում շատ են նման կախարդությանը, նրանց ուսմունքը արդեն շատ մոտիկացել է կախարդությանը։ Կախարդները ասում են մենք այս ինչի հոգին տեսանք, մենք գնացինք այս ինչ տեղը, այն ինչ տեղը, նույն գաղափարները մտել են քրիստոնեության մեջ եւ ամեն մարդ գալով եկեղեցի ասում է ես գնացի դժոխք, ես գնացի դրախտ։ Նույն քարոզչությունն է արվում, ինչ որ անում են դիվապաշտները։ Եվ մենակ այդ չի, շատ բաներ կա, որ այդ սուտ Քրիստոսը, թվում է թե քրիստոնեությունն է, բայց տեսնում ես նրա մեջ կռապաշտություն, տեսնում ես նրա մեջ հորինված մարդկային ուսմունքներ, տեսնում ես նրա մեջ դժող դրախ, դիվական, չգիտեմ ինչեր, երազներ, տեսիլքներ, որոնք չեն հիմնավորվում Աստվածաշնչում։ Իրականում քրիստոնեությունը ու Աստվածաշունչը ընդունում է այդ ամեն ինչը։ Բայց դա սխալ ձևով արում եւ սխալ եւ դու այդ հոտը զգում ես այն կախարդության, որ Ամերիկայում առաջացել է։ Այո, որքան ես տեղյակ եմ, նաեւ կաթոլիկ եկեղեցին, ինչպես օրինակ նախկինում տամպլերներ, ճիզվիտներ, հա, այդպիսի միացություններ է ստեղծում եւ առաջանում, միաբանություններ եւ նրանք իրենց այլ գործն են անում, կարծես կաթոլիկի հետ կապ չունեն։ Նույնն էլ ես ինչքան տեղյակ եմ 20-րդ դարի կեսերին խարիզմատական այդպիսի շարժում է ինքը շարժի դնում կաթոլիկ եկեղեցին։ Այո։ Երկար լիքը տվյալներ կան, որ խարիզմատական շարժումը դուրս է եկել կաթոլիկ եկեղեցուց ու կամաց առանձնացել է ինչ որ մի բան։ Նույնը 50-ական։ Եվ այդ լեզուների եւ այլն շատ տվյալներ կան, որ կաթոլիկների մոտ է դա եղել առաջինը։ Դա կաթոլիկների մոտ է եղել, համնակվել է դուրս է եկել առանձին ճյուղ է դարձել։ Ու պապի 3 կարդինալներից մեկը զբաղվում է հենց այդ ուղղությունների հարցերով։ 3 կարդինալներից մեկը։ Դա այսպես ասած, հենց այդ կրակն է, որ դուք ասում եք, հարցնում եմ, դա հենց այդ հրաշքն է, դա հենց այդ շարժն է, ինքը շարժ է դնում։ Մեկը մեկին օգնելով առաջ են տանում։
առաջ ընկան որ վերջնականապես չարի պատկերին երկրպագություն լինի։ Ուրեմն կուզեի հիշենք, որ մենք բոլորս էլ հարգանքով վերաբերում ենք բոլոր քրիստոնյաներին, որոնք Տեր Հիսուսի անուն են կանչում, բայց եւ նույն ժամանակ ես մասին ենք խոսում, մարդկանց չէ, շարժումը ուրիշ է։ Մենք նայում ենք, որ 1962-ից 65 թվականներին, երբ որ Վատիկանյան երկրորդ համաժողովը տեղի ունեցավ, իրենց մոտեցման գլխավոր նպատակը դա էր։ Մենք պետք է բոլորի քաշենք եւ բոլորի նման դառնանք։ Եվ իրենք փոխեցին երաժշտության հանդեպ մոտեցումը, իրենք փոխեցին քարոզչության հանդեպ մոտեցումը։ Ես բոլորը չհարկեմ ժամանակի ավարտի հետ կապված։ Ես կուզեի ասել, որ փոքր մենք տեսնում ենք այս երկրորդ ինչ ենք ներող կլնեք, երկրորդ գազանը ստեղծում է մի պատկեր։ Ընդհանրապես Սուրբ գրքում պատկերը կամ նմանությունը շատ կուրքին է նմանվում, չէ՞, պատկեր, ընդհանուր կառույց է։ Աստվածաշնչում մի կառույց կա, որը Աստծո պատկերով ու նմանությամբ կա, դա եկեղեցին է։ Աստված Տեր Հիսուսը նրա գլուխն է, եկեղեցին մարմինն է։ Բայց արի ու տես այդ կառույցը, որը քրիստոնեության, այն որ ասում է եկեղեցին է, Տիրոջ մարմինն է, չէ՞, այստեղ կեղծ եկեղեցու գաղափարախոսությունն ենք տեսնում։ Եվ այդ կեղծ եկեղեցու գաղափարախոսության ժամանակ տեսնում ենք, որ այդ կեղծ եկեղեցին նույնպես ունենում է հոգի, գրված է եւ նրան հոգի տրվեցավ։ Հիշում եք, որ Տիրոջ եկեղեցին Պենտեկոստեից առաջ առանց Տիրոջ հոգի էր, գրված է օրինակ Հովհաննես 7-րդ գլխի 38-9 համարներում ասում է եւ դեռ հոգին չէր տրվել աշակերտներին, հետո մենք տեսնում ենք Պենտեկոստեի օրում այդ մարմնին հոգի տրվեցավ։ Եվ մենք տեսնում ենք դա կեղծ եկեղեցու խորհրդանիշն է, որը հոգի է ստանում եւ մեծ գործեր անում։ Եվ ասելով երկրի բնակիչներին, որ պատկեր շինեն այն գազանին, որ սուրի վերքը ուներ, գազանին, հասկանում եք, Քրիստոսի նմանակի պատկերն է սարքվում, բնականաբար, որտեղ եկեղեցիներ էր Քրիստոսինը։ Եվ տրվեցավ նրան, որ հոգի տա գազանի պատկերին, որ պատկերը խոսի էլ, անել, որ նրանք, որ չերկրպակեն գազանի պատկերին, սպանվեն։ Իսկ զարմանս ամեն ինչի, չգիտես ինչու, շատ-շատերը, ով որ չի ընդունում, այսօր հստակ մոտեցում կա, ով որ չի ընդունում կաթոլիկությունը, իրենք մտածում են այդպես, եթե դու կաթոլիկությունը չես ընդունում, դու փրկված չես։ Այսինքն փրկությունը իրենք կառույցով են համարում, ոչ թե հավատքով առ Քրիստոս, այլ կառույցն է, որ փրկություն է տալիս։ Մենք դա տեսնում ենք։ Եվ ստիպում էին փոքրին, մեծին, հարստին, աղքատին, որ դրոշ կա նրանց աջ ձեռքին եւ երկրպագեն։ Ես կուզեի, եթե թույլ տաք երկու օրինակ ներկայացնել, ուրեմն տեսեք ինչ է։ Ես արդեն ասեցի, գազանը դա երկրի պետական իշխանություններ խորհրդանշում, մարդը Դանիել 7-րդ գլխի մեջ հոգևորին է, Տեր Հիսուսն էր խորհրդանշում, այսինքն երկուսի միացությունը, գազանը որպես թագավոր, մարդը որպես քահանայապետ, քահանա։ Մենք այդ պատկերը տեսնում ենք, սիրելիներ, որ Տեր Հիսուսը եւ թագավոր էր եւ քահանա եւ իր աշակերտներին էլ էր դարձնում թագավորական քահանաներ, չէ՞, հիշում եք։ Մենք շատ ենք դրա մասին խոսել։ Եվ տեսեք ինչն է հետաքրքիր, որ այստեղ 666 թիվը, երբ որ մենք փորձում ենք պատկերացում տալ, ի զարմանս ամեն ինչի հայտնաբերվում է այդպիսի մի հետաքրքիր դրվագ։ Բաբելոնյան քահանաները իրենց վրա ամուլետ ունեին, ոնց ենք ասում ամուլետը, ներող կլնեք, ինչ որ թալիսմանի նման, ինչ որ քարի նման բան, որը կրում էին, որի վրա 1-ից մինչև 36 թվերի շարվածությունը կար։ Եթե դուք ինչ որ մեկը ուզենաք, մեկը գումարեք, երկուսը, 3-ի եւ այդպես բոլոր մինչև 36 թիվը գումարեք, կստանաք 666 թիվը։ Եվ այդ բաների վրա, տախտակների վրա այդ ձև ասկում, քահանաներն էին կրում, ունենում էին այդ թվերի հարաբերակցությունը։ Ինչու՞։ 1-ից 36, որովհետև սուրբ թիվ էր համարվում 6 թիվը Բաբելոնում, հիշում եք, 3-րդ գլխի մեջ Դանիել, արձանել են 3-ը 60-ի վրա կառուցում, և ի զարմանս ամեն ինչի մենք տեսնում ենք, որ այստեղ
Այսօրվա 60 րոպեն, 60 վայրկյան։ Այո, այսօրվա ապրես Զավեն։ Ուրեմն մենք տեսնում ենք, որ այստեղ հենց այն միտքն է նորից գալիս, որ Գազանը ուզում է իր երկրպագողները եւս դառնան իր համար թագավորներ եւ քահանաներ, այսինքն այդ տաբլիճկան ոնց որ ունենան իրենց ներսում, իրենք էլ դառնան կեղծ թագավորներ, քահանաներ, այսինքն ինչպես մենք ենք Տիրոջ նման դառնում, ինչպես Մելքիսեդեկի նման թագավոր քահանա էր, մենք էլ պետք է դառնանք, չէ՞, Գազանն էլ է ուզում, որ իր հետևորդները դառնան թագավորներ, քահանաներ, կեղծ թագավորներ, քահանաներ, ներող կլինի։ Իմ իսկ ինչ ես կարծում, այստեղ առևտրի մասին է խոսում, հետո ներկայացնում է 666 թիվ։ Որևէ տեղ կա այդպիսի կապ առևտուրը 666-ի հետ։ Ես 666-ի հետ կապված ուզում եմ մի բան ասեի, ուրեմն Դանիելում տեսնում եք, որ Բաբելոնը հավաքում է բոլոր ազգերին հավաքում է իր մոտ, ստեղծում է պատկեր ու ասում է կարևոր չի դուք մտածեք ընդհանրապես ինչ հոց է, պարզապես պիտի ընկնեք ու երկրպագեք։ Ու ինչպես Կարեն արդեն ասեց, արձան ուներ 60 երկարություն եւ 6 լայնություն։ Իսկ այստեղ ներկայացված է համաշխարհային 666։ Ինչի հետ կապված ուզում եմ ասել, այսօր գումարը որպես ֆինանսներ ընդամենը 10 քանի տոկոս կա թղթով, մնացածը այդ բոլոր գումարները ինքը որպես էլեկտրոնային է, ու դրա համար հնարավոր է դու մի օր գնաս ու միտեղ անցկացնեն, ասեն բլոկ ընկած է քո քարտը կամ եւ այլն, ինչի վրա ուզում ես ուշադրություն դարձնել, կապված էկումենյան շարժման հետ, որ ինքը հավաքում է բոլորին։ Իրականում հիմա շատ ուղղությունների առաջնորդներ պարզապես մի օր վեր ընկնում ասում են մենք դառնում ենք կաթոլիկ։ Ու եթե ուսումնասիրում ես ովքեր էին այդ առաջնորդները, պարզվում է իրենք տամպլիերներ էին։ Իրենք այն մարդիկ էին, ովքեր տրորում էին Հիսուս Քրիստոսի նկարը, իրենք Աստված էին ընդունում Պապին եւ ասում էին ամեն ինչ կանենք քո համար եւ բոլոր բողոքականներն ու բոլոր քրիստոնյաներին կբերեն քո ոտքերի տակ։ Այսօր ստեղծվում է այդ գաղափարը, այդ պատկերը, երբ որ քրիստոնեական տարբեր ուղղությունների առաջնորդներ, որոնք ստեղծել են թեկուզ, պարզվում է, որ դրանք հպատակներն ու ստրուկներն են եղել կաթոլիկ եկեղեցու եւ նրանք չեն եղել աստվածապաշտ։ Դա շատ կարեւոր է։ Ես կցանկանայի, որ շատերը նայեն, թե այսինչ եկեղեցու կամ ինչ եկեղեցու առաջնորդը իրականում ով է եղել առաջ եւ հիմա ինքը որտեղ է գտնվում, որտեղ այդպիսի եկեղեցիներ մենք գիտենք նաեւ Հայաստանի ուղղությունների մեջ։ Մի անգամ Սողոմոնը երբ որ ընկնում է փողերի հետևից, արդեն փողամոլ է դառնում, նրա արվեստը կազմում է 666 տաղանդ։ Ինչ կապ ունի փողը 666-ի հետ, այ ուզում հասկանալ։ Սողոմոնը իր երկրում, ի տարբերություն իրենց նախորդ բոլոր թագավորների, իր երկրում հավաքում է տարբեր մեհյաններ, տարբեր ուսմունքների եւ այլն։ Ըստ երևույթի ինքը ուզում է խառնի ինչ որ ուսմունքներ եւ աստվածապաշտություն բերի։ Ու ինքը ստեղծում է համաշխարհային մի գլոբալիզացիա։ Սողոմոնը, երբ որ կարդում եք նրա մոտ, եւ երբ որ հավաքում է նրան ամեն տարի 666 միակ տեղը, որտեղ հանդիպում է 666 թիվը, դա այնտեղ է։ Երբ որ ինքը համաշխարհային տնտեսություն է կառուցում, համաշխարհային գլոբալիզացիա, որտեղ նրա տարվա այդ ռոճիկը, որ հավաքում էր 666 տաղանդ է։ Հետևաբար այստեղ տեսնում ենք առաջի Գազանին որպես հոգևոր կառույց, երկրորդ Գազանին, որը տնտեսական է, որը ամբողջ աշխարհի տնտեսությունը նրա ձեռքում է, ու ինքը ստիպելով տնտեսության միջոցով բոլորին ծնկի է իջացնելու հոգևորի առաջ։ Պետական ուժերը, պետական ֆինանսները օգտագործվելու են նրա համար, որ ծնկի բերեն շատ քրիստոնյաների, որպեսզի իրանք ընդունեն, ինչ ասում, ճակատին եւ ձեռքի վրա, չէ՞։ Ճակատ մենք միշտ ասում ենք բանականություն, ձեռք ասում ենք պարզապես արարքներ, այստեղ մի կարևոր բան կա, երբ որ մենք նայում ենք ճակատ եւ ձեռք Աստվածաշնչում, դա վերաբերվում է Աստծո պատվիրաններին եւ Աստծո օրենքներին, որը միջև հիմա հрьяաները դնում են։ Հետևաբար այս մարդկանց, այս ների հակաքրիստոսի ամենակարևոր խնդիրը Աստծո հակաօրենքը, անօրինությունը, ինքը որպեսի դրվի մարդկանց ճակատներին եւ ձեռքերին։
Եվ այս ամբողջ պատկերը, այս կնքումը եւ այլն, ամեն ինչը լինելու է օրենքի սահմաններում, օրենքի հիմքի վրա է լինելու, ամբողջությամբ։ Դրա համար այստեղ մենք տեսնում ենք, որ երկու կառույց է մնալու աշխարհի վերջում։ Ճշմարտությունը եւ բոլոր մնացածները, Բաբելոնը եւ Իսրայելը, Աստծո պատկերով ստեղծված օրգանիզմը եւ դիվական մի օրգանիզմ, որը կոչվելու է անօրենի։ Այսօր մենք ասում ենք անօրենության մարդ, չէ՞։ Ներոն, հա, այդտեղից եկել 666, որովհետեւ ինքը օրենքին դեմ է գնում։ Այսօր քրիստոնեության հիմքը կազմում է օրենքը կամ անօրենությունը, երկու բան, անօրենության մարդ եւ օրենք։ Լավ, աղա մենք նորից դրանց անդրադառնալու ենք։ Ինչպես։ Ես կարծում եմ 14-րդ գլխի մեջ մենք նորից վաղը դրանց էլի անդրադառնալու ենք։ Մենք արդեն 50 րոպե եթերում ենք, երևի ասենց կարճ ամփոփումով վերջի հարցին է պատասխանենք, որը էլի կարևոր է, ինչ է կարծում 666 կապ ունի չիպավորման հետ, թե ոչ։ Մենք պատասխանեցինք արդեն իհարկե, որ դա վարքն է, դա բնավորությունն է եւ այլն, դա 666 ցույց տալիս մարդու, բայց ընտրեմ ինչ պատասխան։ Եթե թույլ կտաք մի օրինակ բերել, մեր թվարկության 90-ականներին Դոմիցյանը, երբ որ կայսրներ Հռոմի ամբողջ իր տարածքում որոշեց, որ բոլորը իրեն պետք է որպես Աստված ընդունեն եւ երկրպագեն, որտեղ ինքն էլ էր իրեն որպես քահանայապետ համարում, համ թագավոր, համ քահանայապետ, համ էլ Աստված։ Եվ ես կուզեի ասել Դոմիցյանը, երբ որ պարտադրեց, ինչ միջոցներ ձեռք առել, որպեսզի երկրպագեն։ Ուրեմն հետաքրքիր մեթոդ կար։ Բոլոր մարդիկ առևտուրը կատարում էին շուկաներից, բնականաբար, կար հստակ քաղաքի մեջ ինչ-որ մի վայր, որը շուկա էր կոչվում, եւ այնտեղ բոլոր առևտուր էին անում։ Շուկա մտնելու ժամանակ, շուկայի հենց դռան մոտ դրված էր լինում Դոմիցյանի կիսանդրին ու խնկամանը ու կրակը վառեր։ Եվ ամեն մտնողը պարտավոր էր խունկ վառել որպես խորհրդանիշ, որ աղոթում է Դոմիցյանին։ Եվ դա այն քայլերից մեկի նման է, որ ով որ բնականաբար քրիստոնյաները չէին գնում այդ քայլին։ Նրանք ուզեին թե չուզեին սովի էին մատնում ու փախչում էին այդ տարածքներից այլ տարածքներ գնալու համար, որովհետև իրենք չէին կարող առևտուր անեն։ Եվ շատ անգամ ով որ անում էր, պատմական տվյալ կա, որ ասում էին նրանց թուղթել էին տալիս, որպես նշան, որ դու խունկը վառել ես։ Եթե հանկարծ ստուգեին, ասեին դու թուղթ ունես, ասեիր կամ ինչ որ արանքներով մտած լինեիր շուկա, այսինքն ծածուկ մտած լինեիր եւ ասեիր, վայ թուղթս կորցրել եմ, ասում էին գնա մեկ անգամ էլ խունկ վառիր, թուղթդ վերցրու ու այսինքն ինչ որ նշան, որ դու ունես։ Սիրելիներ, թե վերջի ժամանակներում ինչ պատճառներով կբռնեն, թե դու Աստծուն կամ սատանայինն ես, չեմ կարող ասել։ Դա չիպ կլինի։ Թե ինչ որ այլ տեխնոլոգիա, չեմ փորձի դրա մասին խոսել։ Բայց խնդիրը նրանում է, որ երկրպագություն կամ գազանին, որպես գազանի թագավոր եւ քահանա, կամ երկրպագություն Աստծուն, որպես Աստծո թագավոր քահանա։ Ուրիշ տարբերակ չկա։ 660 Դե չիպերի հետ կարելի ասել, այստեղ Աստծաշունչում չիպերի մասին գրված չի, բայց քարտերի մեջ կա չիպ, հեռախոսների մեջ չիպ կա, էլեկտրոնային բաների մեջ չիպ կա, ըստ որի ոմանց թույլ կտան առևտուր անելու, ոմանց թույլ չեն տա։ Դա ուրիշ բան է, բայց այստեղ ճակատին եւ ձեռքին դրվում է Աստծո օրենքը կամ անօրինությունը, որտեղ այդպես Աստվածաշունչը բացատրում։ Ես չգիտեմ հիմա ոնց կարա բացատրել ջերմաչափով, բացատրել չիպը, որ դրվում է ձեռքի մեջ եւ այլն, դրան գաղափարները, որ հենց հնարավոր է այդպես էլ լինի։ Բայց Աստվածաշնչյան գաղափարը հնարավոր է դա դրա կեղծ ձևը լինի, ինչպես ամեն ինչ կրկնում են։ Բայց ամենակարևոր բանը որ կա, խոսքը վերաբերում է Աստծո օրենքին, որի մասին ասում է կրիր ճակատիդ եւ ձեռքիդ, այսինքն մտածիր Աստծո օրենքի մասին, ապրիր Աստծո օրենքով եւ գործիր ձեռքերով, աջ ձեռքը մանավանդ ճշմարտության գործերն արա։ Դա է Աստվածաշնչյան մեկնությունը։ Մի բառով, եթե դու
վերջի օրերում, այս օրերում ընտրում ես ճարի գործերը, չես ընտրում Աստծուն, դու 666-ը ստանում ես քո ճակատին ու ձեռքին։ Դա չիպի տեսքով չէ, այլ քո ընտրությունով։ Դրա համար 6-րդ օրը ծնվեց մարդկային։ Ստանում ես Աստծո կնիքը։ Դրա համար ասում եմ, այստեղ է սուրբերի համբերությունը, որոնք պահում են Աստծո պատվիրանները եւ Հիսուսի հավատքը։ Եվ վերջի իմ հարցը, իսկ այն տարբերակը, որ Vicarious Filideia կպցնում ես 1666, դա ինչ որ հետաքրքիր տարբերակ է թե ոչ։ Vicarious Filideia, ես ես արդեն ասել եմ, որ Vicarious Filideia լատիներեն է, որը նշանակում է Աստծո որդու տեղապահը։ Ես իմ խոսքերից մեկի մեջ ես դա թարգմանեցի հունարեն, որը դառնում էր anti hyu theu, այսինքն Աստծո որդու տեղապահ, anti։ Եթե հիշում ենք Աստծո որդին երբ կոչվում էր Քրիստոս, կդառնա anti-Քրիստոս։ Շատ անգամներ մենք թվերով ենք փորձում դա տեսնել, բայց հենց ֆունկցիոնալ այդ մարդը, այդ մարդիկ պապականության ղեկավարությունը իրենք ասում են մենք մեր առաջնորդը Աստծո որդու տեղապահն է, որը կամ Քրիստոսի տեղապահն է, որը թարգմանաբար հունարեն նշանակում է anti-Քրիստոս։ Ես մի բան եմ ուզում ասել, ձերքի չիպի հետ կապված, այս կնքումը սա հավիտենական կնքումը ու ամփոփող։ Սա չես կարող պակից դուրս գաս։ Այսինքն եթե ձերքիդ ֆիզիկական չիպ դնեն, դու կարող ձերքդ կտրես կամ հանես մեջից։ Այս կնքումը հոգևոր է։ Սա մտնում է մարդու ուղեղի մեջ։ Այստեղ պատկանելությունն է անօրինության մարդին կամ Աստծո պատվիրաններին եւ Հիսուս Քրիստոսի հավատքին։ Սա հոգևոր է։ Մարդիկ ամեն ինչը ֆիզիկական են դարձնում։ Այո։ Այս հոգևոր կնքում է Սուրբ Հոգու։ Ամեն։ Շնորհակալություն, 13-րդ գլուխը նույնպես մեկնեցինք, Փառք Աստծո, շնորհակալ ենք եղբայրներ, շնորհակալ ենք բոլորի ձեր հարցերի, ձեր մասնակցության, ձեր աղոթքների, ձեր կիսվելու համար, որ տեսանյութերը կիսվում եք ձեր ընկերների հետ։ Այսքանով ավարտվեց մեր այսօրվա հանդիպումը, ձեզ բարի գիշեր եմ մաղթում, լավ խաղաղքուն, հանգստացեք, վաղը լավ օր ենք ձեզ մաղթում, ուրախ օր եւ ժամը 8-ին նորից կմիանանք։ Հաջողություն, բարի գիշեր։